Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարգելի գործընկերներ, մեկ շաբաթ առաջ Հայաստան Հանրապետության վարչապետը Վայոց Ձորում շրջայց կատարեց, որի ընթացքում քաղաքացիներ եւ մենք բոլորս տեսանք այն հսկայածավալ աշխատանքը, որ կատարվել է մարզում։ Եվ դպրոցաշինության եւ մանկապարտեզների մշակութային օջախների հսկայական ծավալով աշխատանքները իսկապես ուրախալի է եւ Վայոց Ձորում կա այդ խանդավառությունը, այդ զգացողությունը, որ պետությունը այո հոգում է այլևս գյուղացու եւ սահմանամերձ գյուղերի կարևորագույն խնդիրները։ Այս իմաստով սպասելիքները նաեւ շարունակական են եւ մարզի բնակության մի զգալի հատվածը հարցեր ուղղել, որպեսզի մենք կառավարությունից ճշտենք, ինչպիսի նոր ներդրումային ծրագրեր կան, որոնք կարող են հատկապես մարզի տուրիստական հնարավորությունները զարգացնել եւ հատկապես էկոնոմիկայի նախարարի հնչեցրած մի քանի ներդրումային ծրագրերը շատ հետաքրքրել է մարզի բնակիչներին եւ կխնդրեմ, որպեսզի ավելի մանրամասն ներկայացվի այդ ծրագրերի ընթացքը։ Արդեն պատասխանի էկոնոմիկայի նախարար Գևոր Պապոյանը, համեցեք պարոն Պապոյան։ Պարոն Բագրատյան, շնորհակալություն հարցերի համար։ Վայոց Ձորի մարզը եւ ընդհանրապես մեր մարզերը մեր առանձնահատուկ ուշադրության կենտրոնում են եւ Վայոց Ձորում պետությունը հիմա էլ իրականացնում է խոշոր ներդրումային ծրագրեր, մասնավորապես զբոսաշրջության զարգացման համատեքստում Արենի համայնքում եւ Ջերմուկ համայնքում շատ մեծ ենթակառուցվածքային ծրագրեր են իրականացվում, որոնց նպատակն է մարզի զբոսաշրջային գրավչությունը էլ ավելի բարձրացնել, բայց սրանով մենք եւ հենց սա ենք մենք տեսել եւ արձանագրել միայն, բայց ուզում եմ նշել, որ սրանով մենք չենք սահմանափակվում, մենք հիմա շատ ակտիվ բանակցությունների մեջ ենք համաշխարհային բանկի հետ, որով արդեն զբոսաշրջության զարգացման, ենթակառուցվածքների զարգացման հաջորդ փուլն է սկսվելու եւ մենք մեծ հույս ունենք, որ գործընթացը հաջողություն կունենա, որովհետեւ ամեն ինչ գնում է դրան եւ վերջնարդյունքում կունենանք երկու նոր կլաստերներ՝ Արենի գինու կլաստերը եւ Եղեգիս ագրոտուրիզմի կլաստերը, որտեղ կստեղծվեն համապատասխան զբոսաշրջային ենթակառուցվածքներ եւ բնականաբար դրան եւ ենթադրաբար պետք է միանա արդեն մասնավոր ներդրումները, որոնք էականորեն կփոխեն արդեն մարզի սոցիալական եւ տնտեսական դեմքը։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Պապյան, մասնապես Եղեգիս համայնքում հետարգրված էին Եղեգիսի կլաստերի հետ կապված ագրոբիզնեսի զարգացման ծրագրերով եւ ցանկություն ունեն մասնակցելու շատ ակտիվ քաղաքացիներ եւ նաեւ այո ներդրումային ծրագրերին իրենք նույնպես մասնակցելու ցանկություն ունեն ներդրումներ կատարելու։ Այս իմաստով, եթե կլինեն հնարավորություններ ավելի մանրամասն ներկայացնելու մեր ազգաբնակության, թե ինչպիսի ծրագրերով մենք պետք է զարգացնենք տնտեսության այս ճյուղը, հատկապես Եղեգիս եւ Արենի համայնքում, ավելի մանրամասները կխնդրեմ իրազեկել, որպեսզի նախապատրաստական աշխատանքներ իրականացվեն այդ ուղղություններով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, հիմա համաշխարհային բանկի հետ ընդհանում են վարկավորման պայմանների վերջնական տեխնիկական հարցերի հետ կապված նաև հստակեցումները, որից հետո արդեն կանցնենք այդպես են ընթացակարգը նախագծում եւ հաջորդիվ փուլերը։ Մենք պետությունը ստեղծելու անհրաժեշտ ենթակառուցվածքները, որոնց բնականաբար պետք է հաջորդի նաև բնակության կողմից ներդրումները, բնականաբար այնտեղ կա նաև խորհրդատվական բաղադրիչ, որով մենք արդեն խորհուրդ ենք տալու, օգնելու ենք, աջակցելու ենք մեր քաղաքացիներին, ինչպես իրենք կառուցեն իրենց առանձին զբոսաշրջային փոքրիկ համալիրները։ Ընթացքում անպայման խորհրդատվությունը զուգահեռ տեղի կունենա։